Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Այսօր մենք խոսելու ենք թե որքանով է արդյունավետ հանրային կառավարումը Հայաստանի Հանրապետությունում եւ այդ նպատակով հրավիրել ենք փաստաբան Ատովյան իրավաբանական եւ խորհրդատվական գրասենյակի տնօրեն դասախոս Մարատ Ատովյանին։ Բարև ձեզ, պարոն Ատովյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Այս օրերին ես կոչ եմ անում մեր ռադիոլսողներին, մեր համակարգացիներին կրել դիմակներ եւ փրկել կյանքեր, քանի որ մենք նույնիսկ այս փակ տաղավարում այս շոքորերին կրում ենք դիմակներ եւ ամեն րոպե հոգ ենք տանում դիմացինի եւ մեր այսպես անվտանգության մասին։ Այսօրվա քննարկվելիք մեր թեմայի վերաբերյալ ցանկանում եմ նշել պարոն Ատովյան եւ երևի թե սկսենք ամենասկզբից։ Ցանկանում եմ նշել, որ այս անհրաժեշտությունը ծագել է առաջին հերթին արդյունավետ կառավարման մոդելի քննարկումից ելնելով, եւ իմ առաջի հարցը հետեւյալն է. որոնք են կառավարում եւ արդյունավետ կառավարում հասկացությունների սկզբունքային տարբերությունները։ Մենք գիտենք, որ կառավարումը բնութագրվում է որպես այդպիսին որոշումներ կայացնելու եւ դրանք իրագործելու, իրականացնելու այդ հնարավորությամբ իսկ այդ գործընթացը հենց նկարագրվում է որպես այդպեսին, իսկ արդյունավետ կառավարումը մի շարք միջազգային կազմակերպությունների հենց բնորոշմամբ տարբեր կերպ է բնութագրվում։ Մեկը ուղղակի այս պահին նշեմ, դա հենց կառավարման եւ քաղաքականությունում ուժեղ հաշվետվողականության եւ թափանցիկության զարգացած համակարգն է։ Եթե թերթում ենք աղբյուրները, կարող ենք ասել գիտական այսպես աղբյուրները, որ արդյունավետ կառավարումը բնութագրվում է հիմնականում 8 հատկանիշներով, դրանցից են մասնակցային փոխհամաձայնեցմանը ուղղված, հաշվետու, թափանցիկ, պատասխանատու, արդյունավետ, անկողմնակալ եւ իրավունքի գերակայության վրա հիմնված հատկանիշներն են։ Կարող ենք այս ամբողջի մասին խոսել, իհարկե այլ բնորոշումներ կան, որոնց կարող ենք ընթացքում անդրադառնալ։ Կարող ենք այս ամենի հիման վրա ասել, որ աշխարհում գոյություն ունի լիարժեքորեն արդյունավետ կառավարման մոդելը։ Շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում, հարգելի Նարինե, եւ ուղղակի պատասխան ձեր հարցի ասեմ, որ 1990-ական թվականների սկզբին է առաջացել ըստ էության այդ արդյունավետ կառավարման հայեցակարգը, որը անգլերեն good governance է անվանվում եւ հայերեն տարբեր ձևերով է թարգմանվում։ Խնդիրը կայանում է նրանում, որ երբ որ հատկապես խորհրդային միության փլուզումից հետո առաջացան նոր պետություններ, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ պետությունները իրենք ունեին միջազգային օգնության կարիք, ֆինանսատնտեսական եւ այլ բնույթի, եւ միջազգային դոնոր կազմակերպությունները սկսեցին Հայաստանին եւ մի շարք այլ երկրներին տրամադրել լայնածավալ օգնություն ֆինանսական հատկապես եւ այդ կազմակերպությունները իրենք հասկացան, ընկալեցին, որ եթե արդյունավետ չէ հանրային կառավարման համակարգը, եթե բարձր է կոռուպցիայի աստիճանը, ապա այդ տրամադրված գումարների օգտակար գործողության գործակիցը բավականին ցածր է եւ այդ գումարները գուցե հասցեական չեն ծախսվում եւ դրա վառօրինակն է ինձ թվում նաեւ Հայաստանի, այսպես ասած, դեպքը, որ մոտավորապես 7 միլիարդ դոլարի է հասնում Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը, բայց երբ որ նայում ես թե որքանով են արդյունավետ այդ գումարները ծախսվել եւ ինչ խնդիրներ ենք մենք կարողացել դրա շրջանակի ծախսված ներդրված գումարները ծախսել, երևի թե կարող են գանքան համոզման, որ արդյունավետությունը այդ ներդրված գումարների ծախսերի եւ դրանց արդյունքամ լուծված խնդիրների քանակը շատ ավելի մեծ կարող է լինել, եթե ավելի արդյունավետ, ավելի հասցեական ձևով այդ գումարները ծախսվեն։ Եվ դա իհարկե մեր հայաստանյան ֆենոմենը չեն միայն, շատ ու շատ պետություններ ունեն համանման խնդիրներ
եւ դա դրդեց թերևս միջազգային դոնոր կազմակերպություններին ձևավորել 8-9 սկզբունքներից բաղկացած արդյունավետ կառավարման հայեցակարգ, այո դուք նշեցիք հիմնականները, դա ուրեմն եւ ընդ որում ասեմ, որ արդյունավետ կառավարման համակարգ ասելով մենք ավելի շատ նկատի ունենք պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման ոլորտները եւ թիմ մարմինները եւ պետական կառավարման մարմինները իրենք պետք է աշխատեն թափանցիկ, հաշվետու, իրենք պետք է ունենան նաև մասնակցային գործընթացը պետք է ապահովվի, այսինքն որ քաղաքացիական հասարակությունը իդեմս նաև իր ինստիտուտների ունենա հնարավորություն մասնակցելու պետության կամ համայնքի կառավարման գործընթացում, ինչպես նաև վերահսկել թե թիմերի, թե պետական մարմինների գործունեությունը, այդ վերահսկողությունը ինքը կարող է իրականացվել թե լրագրողական հետաքննությունների միջոցով, թե տարբեր տեսակի մոնիտորինգների, հասարակական մոնիտորինգների եւ աուդիտների միջոցով Բացի դրանից պետական մարմինները եւ թիմ մարմինները իրենք պետք է ունենան նաեւ կանխատեսելու կարողություն, այսինքն կարողանան կանխատեսել նոր զարգացումները, նոր մարտահրավերները եւ արագորեն կարողանան կողմնորոշվել եւ համապատասխան լուծումներ ընդունել ինստիտուցիոնալ կամ օրենսդրական եւ ինչպես դուք նշեցիք նաեւ իհարկե այս ամենի հենքը դա իրավունքի գերակայությունն է Եվ ձեր հարցում կար այսպիսի մի հարցադրում, արդյոք կան պետություններ, որ բոլոր այդ չափանիշներին համապատասխանում են, ինձ չի թվում, որ կա որևէ պետություն, որ 100%-ով այս բոլոր կոմպոնենտները ապահոված լինի, բայց իհարկե կան պետություններ, որոնք ունեն զարգացած հանրային կառավարման համակարգ եւ գուցե մոտ են, այդ հայեցակարգեն իդեալական վիճակին, ինչ վերաբերվում է մեր հանրապետությանը, ապա բնականաբար մենք երևի թե դեռ կամ պետք է գտնվում ենք այդ ճանապարհի սկզբում կամ մոտենում ենք, որ դուրս գանք այն ճանապարհի վրա, որը մեզ կտանի այդ իդեալական վիճակին։ Ամեն դեպքում որոշ հատկանիշների արկայության մասին մենք կարող ենք պնդել, նույն թափանցիկության մասին փորձենք ասել, հա, երևի թե հաշվետվողականության մասին եւ այլն, եւ հուսանք, որ այդ բոլոր մյուս հատկանիշները եւս իրականություն կդառնան։ Այո, միանշանակ։ Շատ լավ, մի շարք աղբյուրների համաձայն արդյունավետ կառավարումը որպես այդպեսին ընդգրկում է նաեւ հակակոռուպցիոն պայքարը եւ անկախացումից ներողություն ի վեր Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն դառնալու այդ գործընթացում փորձել է տանել հակակոռուպցիոն պայքար։ Թե որքանով է արդյունավետ տվյալ ժամանակի այդ ձեռքբերումներին ծանոթանալով կարող ես ասել, որ շարժ կա, բայց պրակտիկորեն մենք դեռ անելիքներ շատ ունենք։ Ինչպես է կարծում, ինչպես կգնահատեք հակակոռուպցիոն պայքարը այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն, ասեմ ձեզ, որ բացի այդ ուրեմն good governance-ից կամ արդյունավետ կառավարումից կա նաև մեկ այլ համակարգ, որը կոչվում է բարեխղճություն կամ բարեվարկություն, անգլերեն ասում են integrity, այդ integrity-ն ինքը նույնպես ունի 4 կոմպոնենտ եւ ինքը փոխ լրացնում է արդյունավետ կառավարումը, այդ կոմպոնենտներից է ուրեմն թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը, երկրորդը արհեստավարժությունը, երրորդը էթիկան Եվ չորրորդը կոռուպցիայի կանխարգելումն է։ Եվ այո, կոռուպցիայի կանխարգելումը կամ կոռուպցիայի դեմ պայքարը ինքը ուղղակիորեն առնչություն ունի ինչպես բարեխղճության, այնպես էլ արդյունավետ կառավարման հետ, ինչ վերաբերում է մեր երկրին, ապա կարելի է ասել, որ այսպես 2003 թվականից է երևի թե քիչ թե շատ մեզ մոտ սկսել կոռուպցիայի դեմ պայքարը կարևորվել, որտեղ առաջին մեր հակակոռուպցիոն ռազմավարությունը ընդունվել է 2003 թվականին։ Եվ մենք աստիճանաբար սկսեցինք փորձել ինչ-որ հակակոռուպցիոն փաստաթղթեր ձևավորել, վավերացնեցինք միջազգային կազմակերպությունների կողմից ընդունված ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի համապատասխան կոնվենցիաները եւ փորձեցինք ինչ-որ պայքար սկսել Հայաստանում կոռուպցիայի դեմ, ուղղակի խնդիրը նրանում է կայանում, որ մեր մոտ ավանդաբար ավելի շատ տրվում է
կոռուպցիայի դեմ պայքարի պատժիչ մեխանիզմի կիրառմանն է եւ հիմա էլ ենք մենք դրա ականատես, իսկ կոռուպցիայի կանխարգելումը եւ հատկապես հակակոռուպցիոն կրթությունը մեր մոտ ավելի ետին երկրորդվում է, այսպես ասած, ավելի ետին երկրորդական պլան է մղված, այնինչ կոռուպցիայի դեմ պայքարը եւ միջազգային փորձն է նաեւ դա վկայում, ինքը այն ժամանակ է արդյունավետ, երբ որ երեք ուղղություններով, այսինքն կոռուպցիայի դեմ պայքարի որպես պատժիչ, այսպես մեթոդը կիրառում, կանխարգելում եւ հակակոռուպցիոն կրթություն իրականացվում են իրար հետ զուգահեռաբար։ Մեզ մոտ այդ պատժիչ կոմպոնենտը ավելի առաջնային է, քան կանխարգելումը եւ հատկապես կրթությունը եւ կարծում եմ այստեղ մենք լուրջ անելիքներ ունենք այս ճանապարհին։ Համամիտ եմ ձեզ հետ, սպասենք արդյունքների, սպասենք այսպես համակցված, ինչպես դուք ասեցիք, համալիր մոտեցման պայքարի, այո, այդ երկու կոմպոնենտները զուգահեռ ներառելով, արդյունավետ կառավարումը, պարոն Ատոմյան, ենթադրում է ժողովրդավարական կառույցների գործառնության արդյունավետություն, որը վերաբերել է հանրային կառավարման բարեփոխումներին, ներառյալ տեղական ինքնակառավարումը, էլեկտրոնային կառավարումը, մարդու իրավունքները, քաղաքացիական հասարակության ակտիվությունը, զարգացումը, դատական համակարգի բարեփոխումները։ Այդ թվարկված ոլորտներից հատկապես որ սեկտորում կարող եք ասել, այսպես զարգացման առաջընթաց ունենք։ Նախ ձեր թույլտվությամբ ուղղակի շատ այսպես համառոտ ակնարկեմ թե ասենք ժողովրդավարությունը ինչպես է ընկալվում ժամանակակից աշխարհում, ուրեմն ժողովրդավարությունը ինքը բնորոշվում է որպես մեծամասնության սահմանափակ իշխանություն։ Այսինքն դա նշանակում է, որ ժողովրդավարական ճանապարհով ձևավորված քաղաքական մեծամասնությունը ինքը ունի սահմանափակ իշխանություն, իսկ որպես այդ իշխանությանը սահմանափակող, այսպես ասած, օղակ հանդես են գալիս մեզանից յուրաքանչյուրին պատկանող եւ միջազգային փաստաթղթերով սահմանադրությամբ ամրագրված մարդու իրավունքները։ Եվ նաեւ ուղղակի ասեմ, որ հնարավոր չէ ասենք ուղղակի այսպես copy-paste տարբերակով որևէ մի երկրի զարգացած ժողովրդավարական մոդել վերցնել եւ դա փորձել արտադրել կամ նույնությամբ կիրառել Հայաստանում, դա չի աշխատի եւ դրա համար բնականաբար մենք իհարկե հաշվի առնելով նաեւ առաջադեմ միջազգային փորձը այնուամենայնիվ պետք է մեր ազգային համակարգերը մշակենք թե ժողովրդավարական ինստիտուտների զարգացման, թե օրենսդրության, թե կոռուպցիայի դեմ պայքարի եւ այլ դուք թվարկեցիք մի քանի ոլորտներ, որոնց իրականացվել են եւ իրականացվում են աշխատանքներ, իսկապես հատկապես օրինակ էլեկտրոնային կառավարման տարբեր գործիքներ են մեր մոտ ներդրվել եւ աստիճանաբար ուրեմն շատանում են այդ գործիքները, ուղղակի եւ դա լավ է, դա իհարկե դրական է, ուղղակի ցավոք սրտի նաեւ որպես պրակտիկ փաստաբան կարող եմ ասել, որ միշտ չէ, որ այդ համակարգերը աշխատում են այսպես արդյունավետ, հատկապես այս իրավիճակում, երբ որ շատ մարդիկ, ասենք համաճարակով պայմանավորված ավելի օգտվում են էլեկտրոնային համակարգերից եւ դա բերում է լոգիկական խնդիրների եւ դժվարություններ է ստեղծում մարդկանց համար, այսինքն այստեղ մենք ունենք որոշակի աշխատանքներ, որոնք պետք է կատարվեն այդ համակարգերի բարելավման ուղղությամբ, ինչպես նաև իհարկե եթե մենք ունենանք օրինակ, չգիտեմ, արդյունավետ գործող էլեկտրոնային արդարադատության համակարգ, ինչպես դա նախատեսվում է, ապա ինձ թվում է դա կարող է դրական ազդեցություն ունենալ մեր դատական համակարգի զարգացվածության աստիճանի վրա, որտեղ դեռևս օրինակ ասեմ, որ 2009 թվականին, երբ որ գտնվում էինք այսպես ճանաչողական այցով Պրահայում եւ մեզ հրավիրեցին մի դատական նիստ դիտարկելու, դատավորը նիստը բացեց, հետո հայտարարեց, ասեց այս SMS-ով ստացել եմ կողմերից մեկի միջնորդություն, դատական նիստը հետաձգելու հետ կապված, ես բավարարում եմ միջնորդությունը, նիստը հետաձգված եւ դատավորը SMS-ով տեղեկացրեց այդ միջնորդող կողմին, թե երբ կայանալու հաջորդ նիստը։ Դա դեռևս 11 տարի առաջ էր, մենք ուղղակի
զարմացանք, որ անգամ այսպիսի ուրեմն գործիքակազմը կիրառում Չեխիայի դատական համակարգը։ Ինչ վերաբերում է մնացած ոլորտներին, դե մենք ասենք ավանդաբար ունենք մի քանի ոլորտներ, որոնք դեռևս նախկինից սկսած այդ ոլորտներում իրականացվել են բարեփոխումներ, դա օրինակի համար անձնագրային համակարգն է, դա ճանապարհային ոստիկանությունն է, նոտարական համակարգն է, եւ մի շարք այլ համակարգեր, որտեղ մենք ըստ էության ձևավորել ենք որոշակի հաջողություններ, ասենք կադաստրի համակարգում են ներդրվել լինի էլեկտրոնային կառավարման տարբեր գործիքակազմեր, որը իհարկե բերում է անշուշտ կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը եւ այդ տենդենսը պետք է շարունակենք, բայց ունենք նաեւ որոշակի տեխնիկական բնույթի թերություններ եւ իրազեկման նաեւ հարցեր, որպեսզի նաև կարողանանք մեր հանրությանը իրազեկել, թե ինչպես կարող են իրենք օգտագործել այդ էլեկտրոնային կառավարման գործիքները եւ պետք է մենք հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ ցավոք սրտի տարբեր օբյեկտիվ պատճառներից ելնելով ամենևին էլ ոչ բոլոր մեր համակարգացիները ունեն հնարավորություն օգտվելու համակարգչային տեխնիկայից կամ ասենք smart հեռախոսներից եւ այլը, դա էլ է խնդիր, դա էլ պետք է մենք հաշվի առնենք։ Շատ լավ, դուք նշեցիք էլեկտրոնային կառավարման մասին, նաև այսպես էլեկտրոնային արդարադատության մասին խոսեցիք, կոչելով Չեխիա օրինակը, եւ ինձ հետաքրքիր է օրինակ այս համավարակի օրերին, երբ պարզվեց, որ մի շարք ոլորտներ, նույն էլեկտրոնային այդ պլատֆորմները, հարթակները մի շարք թերություններ ունեն, կամ էլ կայացած են ընդհակառակը, այստեղ մենք մեզ համար գոնե հստակեցրեցինք ինչ անելիքներ կան, հա, եւ որոնք են այդ թերությունները նույն քաղաքացիների կողմից ներկայացնելիս, բողոք ներկայացնելիս, դիմում ներկայացնելիս request հարթակի միջոցով կամ ասենք դրաֆտի միջոցով նույն այն ժամանակաշրջանում օրենսդրական նախաձեռնություններին ծանոթանալով եւ այլն։ Ձեր կարծիքով ինչքանով է բարեփոխման կատարելագործման ենթակա այս դաշտը։ Դե ինձ թվում է կատարելագործման անհրաժեշտություն միշտ էլ կա, նախ եւ առաջ հենց թեկուզ ելնելով նրանից, որ անընդհատ զարգանում են նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաները եւ նոր այսպես հնարավորություններ են առաջանում, որոնք մենք նույնպես բնականաբար պետք է հաշվի առնենք եւ օգտագործենք եւ երկրորդը ինձ թվում է մենք պետք է ասենք օրինակ հաշվի առնենք, հա, տեսնենք թե այս իրավիճակում համաճարակով պայմանավորված ինչ հարցեր են առաջացել մարդկանց մոտ եւ փորձենք այդ ավելի ճկուն դարձնենք մեր համակարգերը։ Ձեր թույլտվությամբ ես օրինակ մի դեպք բերեմ, մեր այսպես ասած, հա, հաճախորդներից մեկը ինքը հետեւյալ խնդիր ուներ, ընտանիքը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, մարդիկ ուզում են վերադառնալ հայրենիք, ուղղակի քանի որ սահմանները փակ են ուշանում է իրենց վերադարձը եւ իրենց երեխան ավագ որդին պետք է սեպտեմբերի 1-ից Երևանում գնար դպրոց, իսկ հիմա գիտենք, որ միայն on-line տարբերակով է ուրեմն, հա, հնարավոր գրանցվել դպրոց գնահատելու համար եւ այդ մարդիկ, հա, լուրջ խնդիրներ ունեցան ուրեմն սոցիալական քարտ ստանալու հետ կապված, այսպես դիստանցիոն եղանակով, եւ վերջի սոցիալական քարտի համարը կամ հանրային ծառայության համարանիշ ունեցան, գրանցվելու ժամանակ համակարգը ցույց տվեց, որ թվայնացված չէ երեխայի ծննդյան վկայականը եւ իրենք ստիպված եղան 3-4 օր սպասել, մինչեւ ինչ-որ հաստատվեց, որ վերջի ծննդյան վկայականն ինչ-որ թվայնացված է, թե ինչ է, բայց արդյունքում այն դպրոցներում, որոնք իրենց տան մոտակայքում գտնվող, հա, այսինքն որտեղ իրենք պետք է ապրեն, այդ դպրոցներում արդեն հնարավոր չէր հաշվարկվել, որտեղ տեղերն էին սպառվել եւ այդ մարդիկ ասենք, հա, Դե դա կարծես թե խնդիր է։ Այսինքն այս տիպի հարցեր են առաջանում եւ կամ օրինակի համար մեկ այլ դեպք կադաստրի հետ կապված, հա, որ
մի քաղաքացի, որը ուզում էր դիմեր կադաստր տեղեկատվություն ստանալու համար, զանգարել էին թշգծով ասել են, որ կարող եք նաև մեր գրասենյակ բերեք դիմում ներկայացնեք, ինքը գնում է այնտեղ իրեն ասում են, չէ, մեր կայքի միջոցով պետք է դուք էլեկտրոնային եղանակով ուրեմն այդ հարցումը ուղարկեք, քաղաքացին փորձեց եւ ինչ-որ զանգում է, որ դժվարություններ են տեխնիկական առաջացել դրա հետ կապված եւ արդեն մի քանի օր է ուղղակի չի ստացվում, որ մարդը կադաստր ուղարկի իրեն հետաքրող իր իրավունքներին վերաբերող հարցում։ Այսպիսի ինձ թվում է բազմաթիվ իրավիճակներ են առաջանում գործնական։ Հուսանք, որ սա հիմք է նաև խմբավորելու խնդիրները եւ դրանց համարժեք լուծումներ տալու, քանի որ այս վիճակը դեռևս շարունակական է լինելու եւ կարծում եմ անհրաժեշտությունը on-line հարթակների միջոցով հարցերի լուծում տալու շատ կլինի։ Ես հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ այսօր մեր հյուրն է Ատովյան իրավաբանական եւ խորհրդատվական գրասենյակի տնօրեն, փաստաբան դասախոս Մարատ Ատովյանը։ Պարոն Ատովյան, արդյունավետ կառավարումից խոսելիս պետք է անդրադառնալ նաև արժեքաբանությանը, շատ կարևոր է, որ ժողովրդավարական մշակույթ առկա լինի, որը ներառի քրիտիկական ռացիոնալիզմ, օրինապահություն եւ սոլիդարություն։ Այ մեր հասարակությունում ինչ է կարծում արժեքաբանական իմաստով ինչ անելիքներ ունենք։ Եթե կարելի է համառոտ։ Իհարկե, խնդիրը կանում է նրանում, որ միանշանակ, այո, եթե ժողովրդավարական մշակույթը ինքը չի կազմում մեր ընդհանուր մշակույթի մի մասը, ապա նա հնարավոր չէ արհեստականորեն իրեն իրականացնել, բացի դրանից մենք ունենք նաև խնդիր իրավական մշակույթի, իսկ իմ կարծիքով մենք չենք կարող ձևավորել իրավական կամ ժողովրդավարական մշակույթ, եթե մենք չունենք պատշաճ կենցաղային կուլտուրա, իսկ ցավոք սրտի մեր համակարգացիների զգալի մաս չունի կենցաղային կուլտուրա եւ մենք հենց իստում նաեւ սրանից պետք է սկսենք եւ մեր կրթական համակարգը այստեղ անելիքներ ունի եւ այս տեսակետից նաեւ ինձ թվում է մեզանում շատ է բացակայում հանդուրժողականությունը, իրար հանդեպ հարգանքը, այսինքն այդ ատելության խոսքի դրսևորումները մեզանում բոլոր հատվածներում կարելի ասել, թե քաղաքական, թե սոցիալական ցանցերի մակարդակով եւ այլն այդ անհանդուրժողականությունը ինքը հագնացող չափերի է հասնում եւ ինձ թվում է մենք այստեղ լուրջ անելիքներ ունենք թե կրթական, թե նաեւ օրենսդրական այդ խնդիրները կարգավորելու համար։ Շատ բարի, համավարակի օրերին բոլոր պետությունների թիվ 1 խնդիրն է արդյունավետ պայքարը եւ հաղթահարումը համավարակի։ Ըստ Forbes-ի տրվել են այն 100 պետությունների ցանկը, որոնք որ ամենաանվտանգ երկրներն են համարվում, դրանք գլխավորել են Շվեյցարիան եւ Գերմանիա։ Ինչ է կարծում, միգուցե հենց արդյունավետ կառավարման լավագույն փորձն է, պայմանական ասած լավագույն փորձը տարիների ընթացքում կուտակված, հենց դա է օգնել հաղթահարել այս վիճակը եւ լինել այդ անվտանգ երկրների ցանկում։ Եվ ինչու՞ չէ հետագայում նաեւ տնտեսական կոլապսը ավելի ճկուն հաղթահարելու ուղղությամբ սա լավ նախադրյալ է։ Ձեր վարկած երկրները թե Գերմանիան, թե Շվեյցարիան իրենք բոլոր առումներով, բավականին այսպես զարգացած, կայացած պետություններ են, ավանդույթներ ունեցող պետություններ են, կուզեի ասել, որ Շվեյցարիայում այդտեղ նաև շատ ուժեղ է զարգացած տեղական ինքնակառավարման համակարգը եւ բազմաթիվ խնդիրներ իրենք ըստ էության չեն հասնում ֆեդերալ կամ չեն կարգավորվում ֆեդերալ մարմինների կողմից, այլ կարգավորվում են կանտոնային իշխանություններ, այսինքն տիմերի մակարդակով կարելի է այդպես ասել։ Այո, եւ այստեղ ինձ թվում է որոշակի դերակատարում թե Գերմանիայի թե Շվեյցարիայի պարագայում դեր է խաղացել իրենց հանրային կառավարման համակարգի զարգացվածությունը եւ ընդ որում ասեմ, որ նաեւ այդ երկրներում եւ մի շարք այլ զարգացած երկրներում իրենք չունեն այսպիսի ուժեղ ազդեցիկ հակակոռուպցիոն մարմիններ։ Ուղղակի իրենց հանրային ծառայության համակարգը այնպես է ստեղծված, ձևավորված, որ ինքը ըստ էության կանխարգելում է արդեն իր
օգնությամբ կոռուպցիայի առաջացումը ի հայտ գալը այնտեղ եւ ընդհանուր առմամբ օրինակ ես լինելով նաեւ մի քանի անգամ այցելելով Գերմանիա եւ որոշակի նաեւ մարդկանց հետ շփվելով եւ փորձել եմ հասկանալ նաեւ այդ երկրի ֆենոմենը, թե ինչպես են իրենք կարողացել այդքան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդքան արագ վերականգնվել եւ զարգացման այդ աստիճանի հասնել եւ ինձ թվում է այնտեղ ամենը մի քանի հանգամանք կա, դա ազատ տնտեսական համակարգն է, լիարժեք ազատ տնտեսական համակարգն է, լավ կրթական համակարգն է, որը նաև արդյունավետ այսպես կադրեր է ապահովում հանրային ծառայության կառավարման համակարգի համար եւ օրինապաշտությունն է։ Այսինքն ինձ թվում է այս երեք հիմնասյուների վրա է խարսխված այդ գերմանական փորձի հաջողությունը եւ ես վստահ եմ, որ մեզանում էլ կարող է ամեն ինչ ստացվել, եթե մենք ցանկանանք ունենք նման նպատակ եւ ամեն օր աշխատենք այդ ուղղությամբ։ Իլիրումն հիշեցնեմ կամ ասեմ ուղղակի նուք նշեցիք ինչպես կարողացան այդ գերմանական ֆենոմենը հաղթահարել մի հայտնի մոտեցում կա որ նրանք ունեզուրկ էին բայց իրավազուրկ չէին այսինքն իրավունքի գերակայությունը եւ դա իհարկե օգնեց նրանց շուտ վերականգնվել եւ զարգացման այլ ուղու վրա կանգնել շատ կարճ ժամանակ Եվ նաև ուղղակի ավելացնեմ ռեալ իրական հայրենասիրությունը եւ օրինակ մենք կարող ենք փաստել թե Լեհաստանի թե Գերմանիայի օրինակով թե ինչպես են հասարակ քաղաքացիները անմիջականորեն մասնակցել իրենց երկրի եւ իրենց քաղաքների վերականգնմանը օրինակ ասենք այդ աշխարհարչիկ Ցվինգերը Դրեզդենի պատկերասրահը ինքը 10 տարվա ընթացքում վերականգնվել է իրանց շինարարական ֆակուլտետի ուսանողների եւ դասախոսների կողմից իսկ Վարշավան էլ ինքը ըստ էության Վարշավայի կենտրոնը գրեթե ամբողջությամբ վերականգնվել է տարբեր ռեգիոններից Վարշավա ժամանած հասարակ մարդկանց կողմից։ Այո, այսինքն յուրաքանչյուրս ամեն օր կարող ենք մեր մասնակցությունը ունենալ։ Միանշան։ Իհարկե, միայն դրա մասին է խոսում։ Պոստվարակային, պոստհամավարակային աշխարհում ինչ եք կարծում։ Արդյունավետ կառավարումը փոխարինող եւ ավելի ինովատիվ կառավարման մոդել կարող է առաջանալ։ Թե հենց ենթադրվում է, որ պետք է առաջանա։ Ինձ թվում է այս պոստ կարանտինային պոստ չհամաճարակային վիճակը ինքը միանշանակ նոր լուծումներ է առաջարկելու եւ որովհետեւ որոշ ավանդական համակարգեր ցույց տվեցին իրենց ոչ այդքան կենսունակությունը նման կարգի իրավիճակներում եւ գրեթե նույնիսկ ամենազարգացած երկրներն էլ ինձ թվում է հասկացան թե որոնք են իրանց թույլ կողմերը, որոնք են այն ինստիտուցիոնալ բացերը, որոնք պետք է հետագայում ուրեմն բարելավեն, կատարելագործվեն, բնականաբար մենք էլ պետք է մեր օրինակով անենք այդ ենթադրությունները եւ ստեղծենք այնպիսի համակարգեր որոնք հետագայում մեզ անակնկալի չեն բերի, եթե Աստված ոչ անի, վաղը մյուս օր ինչ որ այսպիսի էլի համաշխարհային համաճարակային վիճակ առաջանա։ Այո, եւ հուսանք, որ այս process-ում եւս յուրաքանչյուրս պետք է զգուշանա, կրելով դիմակ եւ պահպանելով սոցիալական հեռավորություն, գոնե այս փուլում նպաստելով այս գործընթացում այդ վարակվելու շղթան խոչընդոտելով, կանխարգելելով եւ ամփոփելով կարող ենք ասել, որ արդյունավետ կառավարման մոդելը մեզանում այսօր կա եւ զարգացման միտում ունի։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեզ հյուրընկալվելու համար։ Պարոն Ատովյան, շատ հետաքրքիր զրույցի համար եւ հիշեցնեմ ռադիո լսողներին, որ մեր հյուրն էր Ատովյան իրավաբանական եւ խորհրդատվական գրասենյակի տնօրեն, փաստաբան, դասախոս Մարատ Ատովյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ էլ մաղթում եմ առողջություն եւ անխափան եթեր։ Նույնապես եւ հարգելի ռադիո լսողներ, առողջ եղեք, զգույշ եղեք։ Ձեզ հետ է Նարինե Սոլոմոնյանը, ցտեսություն։